Պաշտպանության նախարարը մատնեց վարչապետին. Ինչ են ծրագրել Մոսկվան ու Բաքուն Հայաստանում։ Կապանի քաղաքապետ Գևորգ Փարսյանը ասում է, որ դեկտեմբերի 17-ին հրաման իջեցրեց, որ մենք իջնենք դիրքերից։ Մենք համագործակցում էինք ՊՆ-ի հետ։ Նույնիսկ կարող եմ ասել, որ այն գեներալները, որոնց հետ կապ էինք պահում, նրանք էլ տեղյակ չէին դրա մասին, որ պետք է դիրքերը զիջեինք։ Նա ասել է, որ պաշտպանության նախարարի հետ հանդիպմանը ինքը հարցը բարձրացրել է, առանց քննարկելու, ինչու են հրաման տվել դիրքերը զիջել։ Նա ինձ պատասխանեց, որ այս համաձայնությունը ի սկզբանե եղել է։ Եթե այս համաձայնությունը ի սկզբանե եղել է, ապա ինչու մեզ տեղյակ չեն պահել։ Մենք նոյեմբերի 9-ից հետո ամրացել էինք պաշտպանության երկրորդ, երրորդ բնագիծ էին կառուցել։ Մենք կարծում ենք, որ կարող է էլի կռիվ լինի այդ հողերի համար։ Մենք ամրացրել էինք այդ հողերի համար։ Բայց նախարարից ստացանք այդ պատասխանը։ Հարցրեցինք, արդյոք հնարավոր չէր նոր բանակցություններ, ինչ որ մի բան անել, որ պահպանենք։ Ասաց չէ, բացառվում է։ Կապանի քաղաքապետի խոսքը հաստատում է այն մտահոգությունները, ըստ որոնց նոյեմբերի 9-ի հայտարարությունը կամ ունի գաղտնի ինչ-որ հավելվածներ կամ բանավոր պայմանավորվածություններ, որոնք փաստաթղթում չեն ներառվել մի շարք հանգամանքներից ելնելով։ Դատելով կողմերի հայտարարություններից, հնարավոր է կա փաստաթղթի մեկ այլ տարբերակ, որը չի հրապարակվել օրինակ Մեղրի ուղիղ օտարման պահանջի առկայության պատճառով Իրանի դիրքորոշման արդյունքում։ Երակողմ հայտարարությունը Մոսկվային պետք էր Արցախում իր ռազմական ներկայության համար։ Հայաստանի պարագայում նման հրապարակային փաստաթուղթը կարող է խնդիր լինել Ռուսաստանի ու ՀԱՊԿ-ի պարտավորությունների առումով։ Բանն այն է, որ Ռուսաստանը և ՀԱՊԿ-ն բազմիցս հայտարարել են, որ չեն պատրաստվում կատարել այդ պարտավորությունները որևէ պարագայում և ընտրվել է Հայաստանի հաղորդակցական միջանցքներով մասնատման ոչ ռազմական բանավոր տարբերակը Հայաստանի կառավարության ձեռքով։ Նիկոլ Փաշինյանի կծկտուր ու ակնարկներով լի պարզաբանումները հաստատում են այս իրավիճակը։ Ինչու է Փաշինյանը գնում դրան, ինչ է դրվել նրա առջև այդ պայմանները չկատարելու դեպքում, ինչու հրաժարական չի տալիս, ինչու չի ասում ամբողջ ճշմարտությունը։ Միակողմանի դավաճանության մեղադրանքները տվյալ դեպքում լիարժեք չեն բացատրում իրավիճակը։ Ավելին, Մոսկվային ու Բաքվին հնարավորություն են տալիս անարգել շարունակել իրենց հանցավոր ծրագիրը արագ տեմպերով։ Քաղաքական դասը, եթե ցանկանում է փոխել իրավիճակը, Նիկոլի դավաճանության թեմային պետք է ավելացնի քննարկումները այս իրավիճակի շուրջ, պարզելու ռուս-թուրքական ծրագրի էությունը ու իրագործման սխեմաները, սահմանելով պատասխանատվության ողջ սպեկտրը։ Մոսկվան ու Բաքուն չափազանց թանկ գին են վճարելու այս ամենի համար։ Մոսկվայում կարծես թե սկսել են արդեն խոսել այդ մասին, իսկ Մերձ Կասպյան արևմուտքը բնակեցնող անդեմ սոցումը դեռ էйֆորիայի մեջ է։ Հայաստանից պահանջվում է ընդամենը մեկ քայլ՝ մերժել ռուս-թուրքական ծրագիրը ամբողջությամբ։Հայաստանի համար մղձավանջային տարին սկսվեց Իրանին հարվածով, իսկ ինչով կավարտվի այն։ Իրանը ուժեղացրել է իր միջուկային օբյեկտների հակաօդային պաշտպանությունը, հայտնում է ռուսական Ինտերֆաքս գործակալությունը, նշելով, որ Թեհրանը այդպիսով փորձում է պաշտպանվել ԱՄՆ-ի հնարավոր հրթիռային հարվածներից։ ԱՄՆ-ի նախագահի ընտրության պաշտոնական արդյունքից հետո, երբ հայտնի դարձավ, որ նախագահ Թրամփը չի շարունակի պաշտոնավարումը Սպիտակ տանը, սկսեցին տարածվել տեղեկություններ, որ հեռանալուց առաջ Թրամփի վարչակազմը կփորձի Իրանի հանդեպ կիրառել կոշտ քայլեր, որոնք Բայդենի վարչակազմի համար կբարձրացնեն Իրանի հետ գործակցության և երկխոսության քաղաքականությունը։ Բանն այն է, որ Բայդենը այդ քաղաքականությունը իրականացնող Օբամայի վարչակազմում էր, որը հեռանալուց առաջ հասցրեց կնքել Իրանի հետ հայտնի գործարքը։ Թրամփը, դառնալով նախագահ, դուրս եկավ դրանից և սկսեց Թեհրանի հանդեպ վարել կոշտ քաղաքականություն։ Այդ քաղաքականության գագաթնակետը 2020 թվականի հունվարի 3-ին էր, երբ տեղի ունեցավ աննախադեպ բան. Մի պետության նախագահի հրահանգով սպանվեց մեկ այլ պետության բարձրաստիճան պաշտոնյա զինվորական։ Խոսքը Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հատուկ ստորաբաժանումների հրամանատար գեներալ Ղասեմ Սոլեյմանիի սպանության մասին է։ Դրանով փաստորեն սկսվեց աշխարհաքաղաքական և ռազմաքաղաքական իմաստով նաև Հայաստանի ու Արցախի համար մղձավանջային դարձած 2020 թվականը։ Այժմ խոսվում է այն մասին, որ 2020-ը կարող է ավարտվել Իրանին հասցված նոր հարվածով,
հատկապես որ տարվա ընթացքում նաև վարվել է Իրանի շուրջ օղակը սեղմելու քաղաքականություն։ Գործնականում այդ տրամաբանություններ արկա նաև Արցախի դեմ պատերազմի շերտերում։ Խիստ հատկանշական է, որ այդ պատերազմի դադարից կարճ ժամանակ անց եղավ Թեհրանին ուղված հարված միջուկային ծրագրի ղեկավար հայտնի ֆիզիկոս Ֆահրազադեի սպանությամբ։ Ընդ որում, ըստ տեղեկությունների, նրան սպանել են անօթաչուի հրակարավարմամբ, որը իրականացվել է Ադրբեջանի։ Նկատենք նաև, որ Արցախի դեմ պատերազմի ընթացքում մի անգամ ադրբեջանական անօթաչուները իսրայելական կամ թուրքական արտադրության հատել էին Իրանի օթային սահմանը։ Դա տարվա ընթացքում կամ ավելի շուտ Թրամփյան քաղաքականության ընթացքում Իրանին հաստված վերջին հարվածն էր, թե նախավերջին։ Սա իհարկե շատ բարդ է ասել, սակայն որ սպասումը ձևավորված է ընդհուպ պաշտոնական Թեհրանի մակարդակում և դրա մասին խոսակցությունները զուտ փորձագիտական գնահատականներ չեն, անկասկած է։ Միաժամանակ անկասկած է, որ այդ իրադրությունը իր ուղիղ ազդեցությունը ու ռիսկերը ունի նաև մեզ համար, ինչին Հայաստանը պետք է լինի պատրաստ հնարավոր և անգամ անհնար տարբերակների դիտարկումով։ Հունվարի 20-ին ԱՄՆ նախագահի պաշտոնը կստանձնի Ջո Բայդենի վարչակազմը։ Իհարկե անկասկած է, որ Իրանը մի շարք պատճառներով շարունակելու է դիտվել ԱՄՆ ռազմավարական սպառնալիք, սակայն կա հույս կամ ակնկալիք, որ կփոխվի այդ սպառնալիքի չեզոքացմանը ուղված քաղաքականությունը, վերադարձնելով այն նախաթրամփյան տրամաբանությունը, ինչը կարևոր կլինի նաև Կովկասի համար, թեև այժմ արդեն Արցախի պատերազմի հետևանքով գործ ունենք ցավալիորեն այլ Կովկասի հետ։ Արդեն քանի օր է, որոշ լրատվամիջոցներ և Facebook-յան օգտատերեր տարածում են մի տեսանյութ, որում իբրև թե ադրբեջանցիները Սևանալճից մի քանի մետր հեռավորության վրա պարում են։ Չնայած որ այս օրերին մենք ականատեսը եղանք ընդդիմադիրների պարին Հանրապետության հրապարակում, բնականաբար տեսանյութը արված է այլ վայրում, Սևանալճի հետ ընդհանրապես կապ չունի և հերթական ապատեղեկատվությունն է, որն էլ հասկանում ենք, թե ում ձեռքի գործն է։ Ընդդիմադիրները այդպես էլ չսովորեցին հարգանքով վերաբերել հայոց բանակին ու հայ զինվորին, ովքեր պատվով կատարում են մեր հայրենիքի սահմանների պահպանությունը, ովքեր ձյան ու սառնամանիքի մեջ հսկում են նաև այդ նույն ընդդիմության խաղաղքունը։ Անդրադառնալով հանրահավաքին, նշեմ, որ այնտեղ բերվող մարդկանց վճարում են ժամը 1000 դրամ, կքայլեն 5 ժամ կստանան 5000, կքայլեն 8 ժամ կստանան 8000, այնպես որ այսօր Հայաստանում դավաճանությունը ժամավճարով է։ Բացի հազարանոց ժամավճարից, հանրահավաքի ժամանակ մարդիկ են քայլում, որ անգամ իրենց տանը մի սենյակից մյուս սենյակ են զլանում քայլել, մի բաժակ ջուր խմելու համար, և այդ ջուրը նրանց տան աղախինն է մատուցում։ Հանրահավաքի ժամանակ մարդիկ են բղավում, ովքեր երկու գրագետ խոսք չեն կարող իրար կապել, որովհետև տարիներ շարունակ հայ հոյանքից բացի բան դուրս չէր գալիս նրանց բերաններից, չնայած այսօր էլ հարթակից հայ հոյում են հայ ժողովրդին։ Հանրահավաքի ժամանակ մարդիկ միլիոնանոց մուշտակներով ու վերարկուներով խոսում են համակաղաքացիների ծանր սոցիալ կան վիճակից, սովից, սահմանից, թեժ գիշեր են պլանավորում, չգիտես ինչու այդպես էլ սահման չհասած վրաններում, երբ զինվորը քնում է պոլիեթիլենից պատրաստված ինքնաշեն վրանում։ Հանրահավաքի ժամանակ մարդիկ են խոսում երկիր շենացնելուց, ովքեր 30 տարի քանդել ու թալանել են այս նույն երկիրը, իսկ այս ամենը տեսնելով աստվածները հոգեբան են փնտրում։ Վազգեն Մանուկյանը մոսկովսկի կոմսոմոլեցին տված հարցազրույցի ժամանակ ասել է, վարչապետի միասնական թեկնածու դառնալը մահա պարտի գործ է, բայց հրաժարվել չեմ կարող, խոսքը հայրենիքի, ժողովրդի ապագայի մասին է։ Մանուկյանը քաջ գիտակցում է, որ հայ ժողովուրդը ոչ իրեն, ոչ 17 կուսակցություններից որևէ մեկին թույլ չի տա մոտենալ վարչապետի աթոռին, ասել է, թե թույլ չի տա կործանել Հայաստանը, այդ պատճառով էլ նա այդ ամենը մահապարտի հետ է համեմատում։ Ծերունական մարազմ, ադրենալինի չափից մեծ չափաբաժին, ժողովրդի նյարդերի և առողջության հաշվին սնվող ազգադավներ։ Ի դեպ, Մանուկյան Վազգենը լրագրողների հետ զրույցի ժամանակ ասում է, ժեխը զզվելի բառ է, մի օգտագործեք, ճիշտ է ասում, լավ է ասում, բայց ում է ասում, լրագրողին, չէ՞ որ հայ ժողովրդին ժեխ է անվանել հենց ինքը էլիտայի ներկայացուցիչ Արմեն Աշոտյանը, բայց բոլորս էլ հասկանում ենք, որ շարժման առաջամարտիկներին նկատողություն անել չի կարելի, և չեն լսում, և հնարավոր է պատժեն չարաճճի ծերուկին։ Եվ այնուամենայնիվ, ինչքան էլ կատակի վերածենք կամ ծաղրենք, իրավիճակը ցավալի է, երկիրը ցանկանում են կորցնել
գործանման տան է, իսկ մենք հայերս փորձում ենք փրկել մեր երկիրը, ով ինչպես կարող է։ Ընթերցում եմ Facebook-յան օկտատեր Արսեն Ավաքյանի գրառումը, իսկ մեկնաբանությունները թողնում եմ ձեզ։ Այլևս քաղաքական դաշտն ամբողջովին տեսանելի է։ Ինչ է սա, երբ պետության թիվ 1 ղեկավարի ազատ տեղաշարժը սահմանափակվում է, այն նույն ղեկավարի, որ թալանչի չէ, որ 1 ստրատեգիական կառույց չի օտարել 1 այլ պետությանը գույք պարտքի դիմաց, այն նույն ղեկավարի, որ շենացնում եւ զարգացնում է մեր հայրենիքը, յուրաքանչյուր քաղաքացի է տեսնում իր շուրջը, թե ինչ աշխատանքներ է կատարվում, անգամ պատերազմի ընթացքում շինարարական աշխատանքները ոչ մի ոպե չի դադարեցվել, այն նույն ղեկավարի, որ մեր հայրենիքի 1 փոքր հաջողությունով ուրախությունից փայլում է, այլ ոչ թե իր անձնական գրպանի եւ հարստանալու մասին մտածում։ Դուք գիտեք, թե ժողովուրդը չի տեսնում այդ ամենը։ Իհարկե տեսնում է, որքան ստեր հորինվեցին կեղծ թղթեր, էլ չգիտեմ ինչերի մեջ մեղադրեցին Նիկոլ Փաշինյանին, բայց դե ժողովուրդը կույր չէ եւ տեսնում է ամեն ինչ։ Ասում եք, պարտվեցինք, նրանք են ասում, քանի որ Նիկոլ Փաշինյանն էր մեր ղեկավարը։ Իսկ ես հետեւյալ կարծիքին եմ. պարտվեցինք, քանի որ մարդիկ, ովքեր կորցրել էին իշխանությունը եւ ոչ միայն չէին կարողանում ապօրինի եկամուտներով հարստանալ կամ գոնե դժվարանում էին, արեցին ամեն ինչ, որպեսզի պարտված ղեկավարի պիտակով օր առաջ հեռացնեն Նիկոլ Փաշինյանին եւ իրենք վերադառնան իշխանության։ Ինչու եմ այդ կարծիքին, ասածս հիմնավոր չէր լինի, եթե այսօր բոլորս ականատեսը չլինեինք այն ամենին, ինչին ականատեսնենք։ Այս պահին տեղի ունեցողը պատերազմում տեղի ունեցածի տրամաբանական շարունակությունն է։ Ժողովուրդն է իշխանության տերը եւ որևէ մեկը չի կարողանալու այն խլել իրենից։ Պատերազմը ամեն ինչ հանեց ջրի երես, պարզապես չափից շատ է հանել եւ իշխանություններին օգնել է պետք, որպեսզի օր առաջ շուտ կարողանան մաքրել ջրի երես բարձրացածը։ Հետ գրություն, այսպես սահմանափակվելով էլ պատերազմը պարտվեցինք։